Երջանիկ են հոգևոր քաղցածները։ Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 6-րդ համար։ Երանի նրանց, որ արդարության քաղցն ու ծառավն ունեն, որովհետև նրանք պիտի հագենան։ Այս պատվիրանում Քրիստոսը խոսում է որոշակի ուժեղ ցանկության, անդիմադրելի ձգտման, անհաղթահարելի հոգևոր ձգողության մասին։ Սա ենթադրում է ձգտում, որի նպատակն է հնազանդվել Տիրոջը, պատվել և փառաբանել նրան, միանալով նրա արդարությանը։ Այս սուրբ ձգտումը արմատապես հակառակ է աշխարհիկ ցանկություններին, որոնք ուղղված են սեփական ցանկություններին, սեփական նպատակների հասնելու և եսի գոհացումն ապահովելու վրա։ Եթե որևէ մեկը Աստծո փառքի ճառագայթներում լողացել է, ապա դա Լուցիֆերն է։ Նրա անունը նշանակում է առավոտյան աստղ, կամ ավելի ճշգրիտ փայլուն, բայց նրա համար բավարար չէր ապրել Աստծո փառքի մեջ, և նա իր սրտում ասաց. Կարդանք Եսայա 14-րդ գլուխ 13-ից 14 համարները։ Քանի որ ինքդ ասել էիր քո սրտում, երկինք կբարձրանամ, իմ գահն Աստծո աստղերից բարձր կդնեմ, նույնպես կնստեմ ժողովի լեռան վրա հյուսիսային կողմերում, կբարձրանամ ամպերի բարձրությունների վրա, բարձրյալին կնմանվեմ։ Նա չէր ուզում արտացոլել Աստծո փառքը, այլ թողնելով արդարությունը վերցնել Աստծո իշխանությունը։ Հետևաբար, երբ Սատանան հայտարարեց իր մտադրության մասին, հավասարվել ամենակարողին, ամենակարողը անմիջապես դատաստան արեց։ Կարդանք Եսայա 14-րդ գլուխ 15 համար։ Սակայն դու դժոխք ես իջնելու, գուբի խորխորատները։ Բաբելոնի թագավոր լինելով Նաբուգոդոնոսորը կանգնած էր աշխարհի ամենամեծ կայսրության գլխին։ Մի անգամ թագավորական պալատներով զբոսնելիս նա ինքնագոհ հայացք նետեց քաղաքին և ասաց. Կարդանք Դանիել 4-րդ գլուխ 30 համար։ Միթե սա այն մեծ Բաբելոնը չէ, որ ես իմ մեծ զորությամբ որպես թագավորական տուն կառուցեցի, ի պատիվ իմ վեհափառության։ Նաբուգոդոնոսորը փառքի ծառավ էր, ինչպես Լուցիֆերը իշխանության։ Աստծո պատասխանը երկար սպասեցնել չտվեց։ Կարդանք Դանիել 4-րդ գլուխ 31-32 համարները։ Խոսքը դեռ թագավորի բերանում էր, երբ երկնքից մի ձայն իջավ ասելով. Քեզ է ասվում, ով Նաբուգոդոնոսոր արքա, թագավորությունդ գնաց քեզանից, և մարդկանց միջից արտաքսելու են քեզ, ու դաշտի անասունների հետ է լինելու քո բնակությունը, արջառների պես խոտով են կերակրելու քեզ, և 7 ժամանակ է անցնելու քո վրայով, մինչև իմանաս, թե բարձրյալն է տիրում մարդկանց թագավորության վրա, և այն տալիս է ում որ կամենա։ Հիսուսը պատմեց առակ մի հարուստի մասին, ով այնքան մեծ բերք էր աճեցրել, որ պահելու տեղ չէր մնացել։ Որոշելով, որ անհրաժեշտ է քանդել հին պահեստները և կառուցել ավելի ընդարձակ պահեստներ, հարուստը ռետորականորեն ասաց. Կարդանք Ղուկասի ավետարան 12-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Եվ իմ անձին կասեմ, ով անձս, երկար տարիների համար շատ բարիքներ ունես ամբարած, հանգիստ արա, կեր, խմիր ու զվարճացիր։ Բայց Աստված նրան ասաց. անմիտ, այս գիշեր հոգիդ քեզնից պիտի պահանջվի, հետո ում պիտի մնա այս քո պատրաստածը։ Այսպես էլ նա, ով իր անձի համար գանձեր է դիզում, բայց Աստծո հանդեպ հարուստ չէ։ Լուցիֆերը ծառավ էր իշխանության, Նաբուգոդոնոսորը փառքի, հարուստը հաճույքների։ Եվ քանի որ նրանք բոլորը սխալ բաներ էին ցանկանում և հեռացան Աստծուց, նրանք կորցրեցին ամեն ինչ։ Հիսուսը հաստատում է, որ ամենից շատ պետք է քաղցած ու ծառավ լինենք արդարության համար։ Այդպիսի ցանկությունը գալիս է Սուրբ Հոգուց և տանում է դեպի փրկություն։ Նման ցանկությունը կօգնի մարդուն պահպանել ամուր և հզոր հավատքը մինչև վերջ։ Եվ միայն այդպիսի արդար ցանկությունը կարող է տալ հավիտենական երջանկություն։ ԱՄՆ-ի անկախության հռչակագիրը պնդում է, որ յուրաքանչյուր քաղաքացի ունի երջանկության իրավունք, սակայն պետության հիմնադիր հայրերը չէին կարող երաշխավորել, որ բոլորը կգտնեն այն, քանի որ դա կառավարության լիազորությունների շրջանակներում չէ։
Յուրաքանչյուր մարդ կարող է փնտրել երջանկություն այնտեղ, որտեղ ցանկանում է, ցանկացած օրինական ճանապարհով, բայց ցավոք, ամերիկացիների մեծ մասը, ինչպես նաև մարդկության պատմության մեջ մարդկանց մեծ մասը, փնտրում են երջանկություն այն մեթոդներով, որոնք երջանկություն չեն բերում։ Հիսուսն ասում է, որ երջանկության ճանապարհը, իսկական երանության ճանապարհը անցնում է հոգևոր ծառավի և քաղցի միջոցով։ Հոգևոր քաղցի կարևորությունը։ Քաղցն ու ծառավը հիշեցնում են մարդու կենսական կարիքների մասին։ Այսպիսով Հիսուսը ցույց է տալիս, որ արդարությունը նույնքան անհրաժեշտ է մեր հոգևոր կյանքի համար, որքան հացն ու ջուրը ֆիզիկական կյանքի համար։ Արդարությունը որևէ ցանկալի հավելում չէ, այն հոգևոր սննդակարգի գլխավոր բաղադրիչն է։ Առանց արդարության հոգևոր կյանքը նույնքան հնարավոր է, որքան առանց ջրի և սննդի ֆիզիկական կյանքը։ Հովսեփի Եգիպտոսում գտնվելու ժամանակներից, իսկ գուցե դեռ շատ ավելի վաղուց, մարդկությունը պարբերաբար անցնում է սովի ժամանակաշրջաններով։ Մեր թվարկությունից առաջ 436 թվականին Հռոմում մոլեգնում էր այնպիսի սոսկալի սով, որ հազարավոր մարդիկ նախընտրում էին մահանալ Տիբեր գետի ջրերում, քան սպասել սովամահ լինելուն։ 1005 թվականին Անգլիայում սով տարածվեց, իսկ 879, 1016 և 1162 թվականներին այս սարսափելի աղետը պատեց Եվրոպայի բոլոր երկրները։ Եվ նույնիսկ մեր օրերում, չնայած գյուղատնտեսության մեծ հաջողություններին, աշխարհի շատ մասերում պարբերաբար սով է մոլեգնում։ Վերջին տարիներին Աֆրիկայի վրա օրինակ մի քանի անգամ հասել է մարդկության պատմության գրեթե ամենասարսափելի սովը։ 20-րդ դարում ամբողջ աշխարհում տասնյակ միլիոնավոր մարդիկ մահացան սննդի պակասից կամ դրա հետ կապված հիվանդություններից։ Սոված մարդը շարժվում է միայն մեկ ցանկությամբ՝ գտնել իրեն սնունդ և ջուր։ Այդ պահին նրան ուրիշ ոչինչ պետք չէ, ուրիշ ոչնչի մասին նա անգամ մտածել չի կարող։ Նույնպես էլ առանց Աստծո արդարության մարդու հոգևոր կյանքը դատապարտված է սովամահության։ Բայց ցավոք, մարդիկ հոգևոր քաղցը այնքան սուր չեն զգում, որքան ֆիզիկականը, և այդ պատճառով մեղավոր մարդկությունը փնտրում է բարձրագույն իմաստը իր մեջ և մեղավոր աշխարհում, ինչպես շունը վերադառնում է իր փսխածին, և խոզը, որին լվացել են, վերստին թավալվում է ցեխի մեջ։ 2 Պետրոս 2:22 Համեմատենք Առակաց 26:11-ի։ Ինչպես շունն է իր փխսածին վերադառնում, այնպես էլ անմիտն է վերադառնում իր հիմարությանը։ Յուրաքանչյուր մարդու սիրտը ստեղծված է բնածին դատարկության և չբավարարվածության զգացումով։ Սակայն առանց վերևից եկող հայտնության մարդիկ չեն հասկանում այս դատարկության պատճառը և չգիտեն, թե ինչպես լցնել այն։ Ինչպես անառակ որդին, նրանք այլ կերակուր չունենալով սնվում են խոզերի թեփով։ Կարդանք Եսայա 55:2 Ինչու եք դրամ ծախսում այն բանի համար, որ հաց չէ, և ձեր վաստակը այն բանի համար, որ չի կշտացնում։ Ուշադիր լսեցեք ինձ, որպեսզի ուտեք այն, ինչ բարի է, և ձեր հոգին պարարտությամբ զվարճանա։ Եվ ամենը նրա համար, որ Աստծուն կենդանի ջրերի աղբյուրից լքեցին, որպեսզի իրենց համար ջրամբարներ հորատեն, կոտրված ջրամբարներ, որոնք ջուրը չեն կարող պահել։ Երեմիա 2:13 Ստեղծված ներքին կարիքը Տիրոջ մեջ ունենալով, նրանք փորձում են այն բավարարել անշունչ կուռքերի միջոցով, որոնց իրենք են ստեղծել։ Անառակ որդու նման մարդիկ հաճախ օգտվում են Աստծո բարի պարգևներից, առողջությունից, ունեցվածքից, ազատությունից, հաջողությունից և գիտելիքներից, դրանք գործածելով հաճույքների, հայտնիության, իշխանության, փառքի, ինչպես նաև ամեն տեսակ մարմնային ցանկությունների համար։ Եվ ի տարբերություն անառակ որդու, նրանք հաճախ բավարարվում են կյանքով, հեռու երկնային տնից, հեռու Աստծուց և նրա օրհնություններից։ Աստծո խոսքը զգուշացնում է։ Կարդանք 1 Հովհաննես 2:15-17 Մի սիրեք աշխարհը, ոչ էլ այն, ինչ աշխարհի մեջ է։ Եթե մեկը սիրում է աշխարհը, հոր սերը նրա մեջ չէ։ Որովհետև այն ամենը, ինչ աշխարհում է, մարմնականի ցանկությունը, աչքերի ցանկությունը և կյանքի հպարտությունը,
ոչ թե հորից է, այլ աշխարհից։ Աշխարհն էլ կանցնի, նրա ցանկությունն էլ, բայց նա, ով կատարում է Աստծո կամքը, հավիտյան կմնա։ Աստծուց եւ նրա մեր հանդեպ խնամքից միայն բավարարվածություն գտնելու ցկտումը երկնային թագավորության քաղաքացիների առանձնահատուկ գիծն է։ Երկնային թագավորի հպատակները քաղցում եւ ծառավում են նրա արդարությանը։ Նրանց առանձնացնում է անկեղծ ցանկությունը, որպեսզի մեղքը տեղը զիջի առաքինությանը, իսկ անհնազանդությունը հնազանդությանը։ Նրանք ծառավ են ծառայելու Աստծո կամքին եւ նրա խոսքին։ Հոգևոր ծառավի եւ քաղցի պատվիրանը օրգանիկ կերպով ներդաշնակվում է երանելիների պատվիրանների ընդհանուր հաջորդականության մեջ։ Առաջին 3 պատվիրանները արգելող բնույթ ունեն։ Դրանք հրամայում են մերժել այն, ինչը մարդուն խանգարում է մտնել երկնային թագավորություն։ Որպես հոգով աղքատներ մենք հրաժարվում ենք հպարտությունից, ողբով հրաժարվում ենք ինքնաբավարարվածությունից, իսկ հեզությամբ մեր եսին ծառայելուց։ Առաջին 3 երանելիների պատվիրանները տրվում են ոչ հեշտությամբ։ Հոգևոր աղքատությունը պահանջում է ինքնուրացում։ Մեղքերի համար ողբը ստիպում է նայել սեփական մեղավորությանը, իսկ հեզությունը ամբողջովին ենթարկել քեզ Աստծո իշխանությանը։ 4-րդ պատվիրանը ավելի խրախուսական բնույթ ունի եւ այն բնական կերպով բխում է նախորդներից։ Թողնելով մի կողմ եսասիրությունն ու մեղավորությունը, հրաժարվելով ինքնակամությունից եւ դառնալով դեպի Տերը, մենք ձեռք ենք բերում արդարության ցանկություն, եւ որքան ավելի մենք հրաժարվում ենք մեր սեփականից, այնքան ավելի ձգտում ենք դեպի Աստծո ամեն ինչին։ Մարտին Լոյդ Ջոնսը գրում է. այս պատվիրանը տրամաբանականորեն կապված է նախորդների հետ, մնացած բոլորը բերում են նրան որպես տրամաբանական հետևանք։ Մենք պետք է անսահման շնորհակալ եւ երախտապարտ լինենք Աստծուն դրա համար։ Ես երբեք չեմ հանդիպել ավելի լավ քրիստոնեական խոստովանության ճշմարտացիության, որը հասանելի է բառացիորեն յուրաքանչյուր մարդու, քան այս համարը. Եթե այս խոսքը ձեզ համար ամենացանկալին եւ ամենաթանկն է ամբողջ Սուրբ Գրքում, կարելի է վստահ ասել, որ դուք քրիստոնյա եք։ Եթե ոչ, ապա պետք է եւս մեկ անգամ մանրակրկիտ ստուգել քո հավատքի հիմքերը։ Մարդը, որ չունի արդարության ծառավ, բաժին չունի Աստծո թագավորությունում։ Աստծո կյանքը վերստին ծնվելու միջոցով ունենալը անպայմանորեն ենթադրում է արդարության մեջ աճ եւ ցանկություն նմանվելու նրան։ Սա հստակ երևում է Սաղմոս 119:97-ից։ Որքան եմ սիրում քո օրենքը։ Պողոսը կրկնում է Դավթի խոսքերը ասելով. Կարդանք Հռոմեացի 7-րդ գլուխ 22 համարը։ Որովհետև իմ ներքին մարդով ես հրճվում եմ Աստծո օրենքով։ Իսկական հավատացյալը ձգտում է հնազանդ լինել Տիրոջը, թեև շարունակում է կռվել իր հին բնության դեմ։ Եկեք կարդանք Հռոմեացի 8-րդ գլուխ 23 համարը։ Եվ ոչ միայն նրանք, այլ մենք էլ, որ հոգու առաջին պտուղն ունենք, մենք ինքներս ներքուստ հեծում ենք որդեգրությանը սպասելով, այսինքն մեր մարմնի փրկագնմանը։ Հոգևոր քաղցի իմաստը։ Մեզանից շատերը երբեք չեն եղել սովի մահվան եզրին։ Քաղց բառը լսելիս պատկերացնում ենք բաց թողնված նախաճաշ կամ ճաշ, իսկ ծառավ բառը լսելիս պատկերացնում ենք օրը թարմացուցիչ ըմպելիքների բացակայություն։ Սակայն քաղցն ու ծառավը, որոնց մասին այստեղ խոսում է Հիսուսը, շատ ավելի ուժեղ ապրումներ են։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, Պաղեստինի ազատագրման ժամանակ, Մեծ Բրիտանիայի, Ավստրալիայի եւ Նոր Զելանդիայի միացյալ ուժերը հետապնդեցին նահանջող թուրքական զորքերին արաբական անապատով։ Երբ դաշնակից ուժերի առաջապահ ստորաբաժանումները Բերշեբայով հյուսիս էր շարժվում, նրանք իրենց հետևում թողեցին խմելու ջրի քարավան։ Շուտով ջրի շշերը դատարկվեցին եւ զինվորները սկսեցին տանջվել ծառավից։ Գլուխները ցավից ճաքում էին, գիտակցությունը մթնում էր, իսկ մկանները ծանրանում էին։ Չորացած շուրթերը ճակճկում էին եւ կարծես ամենուրեք միրաժներ էին երևում։ Հրամանատարները հասկանում էին, որ եթե մայրամուտից առաջ չգրավեն Շերիան, որտեղ ջրհորներ կային, հազարավոր մարդիկ կմահանան ծառավից, ինչպես արդեն պատահել էր հարյուրավոր զինվորների հետ։
Այդ օրը զինվորները բառացիորեն պայքարում էին իրենց կյանքի համար, և նրանց հաջողվեց դուրս մղել թուրքերին Շերիայից։ Հսկայական քարե ջրամբարներից ջուր բաշխելիս ավելի ուժեղ և աշխատունակները պետք է նախ սպասարկեին վիրավորներին և նրանց, ովքեր հերթապահության էին անցնում։ 4 ժամ անցավ, նախքան հերթը հասավ վերջին զինվորին, և այս ամբողջ ընթացքում նրանց բաժանում էր ոչ ավելի, քան 10 քայլ այն հազարավոր լիտր ջրից, որի մասին նրանցից յուրաքանչյուրը երազել էր երկար, ցավոտ օրերի ընթացքում։ Ասում են, որ այնտեղ ներկա սպաներից մեկը նկատել է. կարծես թե Բերշեբայից դեպի Շերիի ջրհորները տանող ճանապարհին մենք սովորեցինք մեր առաջին աստվածաշնչյան դասը։ Եթե մեր ծառավը Աստծո և արդարության հանդեպ այսպիսին լինի, համապարփակ, ամենատարածված, ամենագլխավոր, ապա Սուրբ Հոգու պտուղը չի ուշանա արտահայտվել։ Հենց այդպիսի քաղցի և ծառավի մասին է խոսում Հիսուսը այս պատվիրանում։ Ամենաուժեղ բնական բնազդները մարմնավորում են խորությունը ձգտման դեպի արդարություն, որը զգում են Աստծո կողմից կանչված և փրկագնվածները։ Ավելին, երկու դեպքում էլ օգտագործվել է ներկա ժամանակի դերբայը, որը ցույց է տալիս անդադար ցանկություն, անհագ ծառավ։ Նա, ով գալիս է Հիսուս Քրիստոսի մոտ անկեղծ սրտով, նա անպայման քաղցած և ծառավ է արդարության համար, և նա, ով մնում է նրա մեջ, մշտապես զգում է այս զգացումը։ Ղուկասի զուգահեռ հատվածում ասվում է. «Երանի ձեզ, որ հիմա քաղցում եք»։ Ղուկասի ավետարան 6:21 համար։ Արդարության ցանկությունը պետք է ներկա լինի մեր կյանքում, հիմա, այսօր, և չպետք է սպառվի մինչև մեր երկրային գոյության վերջը։ Երբ Մովսեսը անապատում էր, Տերը երևաց նրան այրվող թփի մեջ։ Վերադառնալով Եգիպտոս, որպեսզի ազատի իր ժողովրդին, Մովսեսը ականատես եղավ Աստծո զորությանն ու ուժին, որը արտահայտվեց հրաշքների և եգիպտական 10 պատուհասների մեջ։ Նրա աչքերի առաջ Տերը բաժանեց Կարմիր ծովի ջրերը, որոնք հետո կուլ տվեցին հետապնդողներին։ Մովսեսը տեսավ Աստծո փառքը ամպի և կրակի սյան մեջ, որոնք իսրայելացիներին առաջնորդում էին անապատում։ Նա Աստծո համար խորան կառուցեց և տեսավ Աստծո փառքը, որ փայլում էր սրբության սրբոցի վրա։ Մովսեսը կրկին ու կրկին փնտրում էր Աստծո փառքը և պատիվ ուներ տեսնելու այն։ Եվ Տերը խոսում էր Մովսեսի հետ դեմ առ դեմ, ինչպես մի մարդ իր բարեկամի հետ կխոսի։ Ելից 33:11 համար։ Բայց Մովսեսն ուզում էր ավելին տեսնել, և նա շարունակեց աղաչել Տիրոջը. «Աղաչում եմ, քո փառքը ցույց տուր ինձ»։ Ելից 33:18 համար։ Մովսեսը միշտ ցանկանում էր ավելի շատ հաղորդակցություն ունենալ Տիրոջ հետ, և այս ցանկությունը հանգեցրեց հագեցմանը։ Իր մշտական հոգևոր ծառավով Մովսեսը Աստծո աչքում հաճություն գտավ։ Կարդանք Ելից 33:17 համար։ Եվ Տերն ասաց Մովսեսին. «Այս մեկ բանն էլ կանեմ, որ ասացիր, որովհետև իմ առջև շնորհ ես գտել, և ես քեզ ճանաչում եմ քո անունով»։ Եվ Աստված նրան խոստացավ. «Իմ ամբողջ բարությունը քո առջևով եմ անցկացնելու, և կհայտարարեմ Տիրոջ անունը քո առջև, և կողորմեմ նրան, ում ողորմելու եմ, և կգթամ նրան, ում գթալու եմ»։ Ելից 33:19 համար։ Դավիթը հայտարարեց. «Ով Աստված, դու ես իմ Աստվածը, վաղ առավոտից ես քեզ եմ փնտրելու, հոգիս քեզ է ծառավում, ու մարմինս քեզ է փափագում, չոր ու ծարավոտ վայրում, ուր ջուր չկա»։ Սաղմոս 63:1։ Պողոսը մեծ տեսիլքներ ու հայտնություններ ուներ Տիրոջից, բայց նա դրանով չէր բավարարվում։ Թողնելով իր սեփական արդարությունը, որը օրենքից է, նա նախընտրեց այն արդարությունը, որն Աստծուց է հավատով։ Եվ նույնիսկ ձեռք բերելով այն, Պողոսը ձգտում էր ավելի շատ, որ ճանաչեմ նրան և նրա հարության զորությունը ու նրա չարչարանքների հաղորդակցությունը նրա մահվան կերպարանակից լինելով։ Փիլիպպեցի 3:9-10 համարները։ Պետրոսը արտահայտեց իր մեծ ցանկությունը, երբ հորդորեց հավատացյալներին. «Աճել մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհով և գիտությամբ»։
Երկրորդ Պետրոս 3:18 Ջոն Դարբին գրել է. «Պարզապես սոված լինելը բավարար չէ, պետք է բառացիորեն մահանալ հոգևոր քաղցից, ցանկանալով հագենալ Աստծո սիրով։ Երբ անառակ որդին քաղցած էր, նա գնաց խոզի թեփեր փնտրելու, եւ միայն այն ժամանակ, երբ նա մոտ էր սովից մահվան, նա որոշեց վերադառնալ հոր մոտ»։ Ահա թե ինչպիսի քաղցի մասին է խոսում 4-րդ երանելիության պատվիրանը, արդարության քաղցի մասին, որը կարող է միայն երկնային Հայրը հագեցնել։ Ջոն Մակարտուրն ասում է. «Մի քանի տարի առաջ ինձ պատմեցին մի կնոջ մասին, ով սկսել էր հաճախել աստվածաշնչյան ուսումնասիրության խմբի, բայց շուտով դադարեց բացատրելով, որ իրեն գրավում է կրոնականությունը, բայց ոչ Սուրբ գրքի խիստ պահանջները։ Նա իսկապես ծառավ չէր Աստծուն, նա ցանկանում էր փորձել ինչ-որ նոր բան, ցանկանում էր ընտրել, գտնել իրեն դուր եկող ինչ-որ բան, որովհետև ընդհանուր առմամբ նա գոհ էր իրենով։ Նրան թվում էր, որ իր հետ ամեն ինչ լավ է, եւ այդպիսով նա նմանվեց այն ինքնագոհ հարուստներին, որոնց Տերը դատարկաձեռն ուղարկեց։ Կարդանք Ղուկասի ավետարան 1:53 Սովածներին բարիքներով լիացրեց, իսկ հարուստներին ձեռնունայն ճանապարհեց։ Միայն նրանք, ովքեր քաղցած ու ծառավ են, կհագենան նրանով։ Հոգևոր քաղցի նպատակը։ Ինչպես մնացած երանելիների պատվիրանների դեպքում, արդարության քաղցն ու ծառավը կրկնակի նպատակ ունեն։ Անհավատի համար նպատակը փրկությունն է, իսկ հավատացյալի համար սրբացումը։ Փրկություն։ Հոգևոր ուղու հենց սկզբում, սկսելով քաղցել եւ ծառավ զգալ արդարության համար, մարդը ծառավ է փրկության, նա ծառավ է արդարության համար, որը գալիս է, երբ մարդը հեռանում է մեղքից եւ ենթարկվում է Հիսուս Քրիստոսի տիրապետությանը։ Հոգևոր աղքատության մեջ նա գիտակցում է իր մեղքը, ողբալով իր արածների համար նա հեռանում է մեղքից, հեզությամբ նա իր կյանքը հանձնում է Աստծո ձեռքը եւ քաղցի ու ծառավի մեջ նա ցանկանում է, որ Քրիստոսի մեջ Աստծո արդարությունը ծածկի իր մեղավորությունը։ Հին Կտակարանի շատ տեքստերում արդարությունը ներկայացվում է փրկության հոմանիշը։ Մոտ է իմ արդարությունը, դուրս է եկել իմ փրկությունը, խոսեց Տերը Եսայա մարգարեի միջոցով։ Եսայա 51:5 Դանիելը գրեց այն ժամանակների մասին, երբ իմաստունները երկնքի հաստատության լույսի պես պիտի փայլեն հավիտյանս հավիտենից, իսկ շատերին արդարության առաջնորդողները աստղերի պես։ Դանիել 12:3 Երբ մարդը հրաժարվում է սեփական ջանքերով իրեն փրկելու մտքից, կորցնում է վստահությունը իր սեփական արդարության նկատմամբ եւ սկսում է ծառավ լինել Աստծո արդարության մեջ փրկության համար եւ փնտրել նրան հնազանդվել, նա կլինի երանելի, այսինքն ձեռք կբերի աստվածային երջանկություն։ Հրեաներին ավետարանն ընդունելուն ամենաշատը խանգարում էր սեփական արդարությունը, վստահությունը սեփական մաքրության եւ սրբության նկատմամբ, որին ինչպես նրանց թվում էր, կարելի էր հասնել բարի գործերի միջոցով, քանի որ նրանք Աստծո ընտրյալ ժողովուրդն էին եւ օրենքի կամ ավելի հաճախ Աստծո օրենքի մարդկային մեկնաբանությունների պահապանները։ Նրանք կարծում էին, որ երկնքի թագավորություն մուտքը իրենց համար երաշխավորված է։ Սակայն Մեսիան հիշեցրեց նրանց, որ փրկությունը միայն նրանց համար է, ովքեր քաղցած եւ ծառավ են եւ ցանկանում են, որ Աստծո արդարությունը զբաղեցնի մարդկային ինքնաարդարության տեղը, որը Աստծո աչքերում իրականում անարդարություն է։ Սրբացում։ Հավատացյալի համար արդարության հոգևոր քաղցն ու ծառավը անհրաժեշտ են Քրիստոսի հանդեպ հավատքի միջոցով ստացած արդարության մեջ աճելու համար։ Դրա մեջ աճելը դա հենց սրբացումն է, քրիստոնյայի ամենահաստատ նշանը։ Հոգևոր պայքարը շարունակվելու է, մինչև մենք չգնանք երկինք, եւ որևէ կատարելության մասին խոսել մինչև այդ անիմաստ է։ Երկնքի թագավորության որդիները մի վայրկյան անգամ չեն դադարում ծառավել եւ քաղցել, որպեսզի Աստծո արդարությունը եւ սրբությունը ավելի շատ դրսևորվեն նրանց մեջ հնազանդության միջոցով։
Պողոսը աղոթում էր Փիլիպպեի հավատացյալների համար, որպեսզի նրանց սերը ավելի ու ավելի առատանա գիտությամբ ու ամեն հասկացողությամբ, որպեսզի դուք լավագույնն ընտրեք, որ լինեք անկեղծ և առանց գայթակղության Քրիստոսի օրվա համար։ Փիլիպպեցի 1:9-10 համարները։ Հունարեն լեզվում քաղցել և ծառավել բայերը սովորաբար ունեն սեռական հոլովի առարկա, ինչը ցույց է տալիս պահանջի մասնակի բնույթը։ Մի քիչ ուտելիք եմ ուզում, ծառավ եմ մի քիչ ջրի, այսինքն ոչ ամբողջական սնունդը և ոչ էլ երկրի վրա եղած ամբողջ ջուրը։ Սակայն այստեղ Հիսուսը չօգտագործեց սեռական հոլովը, այլ հայցական հոլովը, քաղցած և ծառավ արդարության համար։ Այսպիսով արդարությունը դա հոգևոր ծառավի և քաղցի եզակի և անվերջ օբյեկտ է։ Տերը երանելի է անվանում նրանց, ովքեր ծառավ են Աստծո ողջ արդարությանը։ Կարդանք Մատթեոսի ավետարան 5:48 համար և 1 Պետրոս 1:15-16 համարները։ Մատթեոսի ավետարան 5:48 համար։ Ուրեմն դուք կատարյալ եղեք, ինչպես կատարյալ է ձեր հայրը, որ երկնքում է։ 1 Պետրոս 1:15-16 համարները։ Այլ ինչպես ձեզ կանչողը սուրբ է, դուք էլ ձեր ամբողջ վարքով սուրբ եղեք, քանի որ գրված է. «Սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ»։ Բացի այդ, Հիսուսը այստեղ օգտագործեց որոշիչ հոդը՝ տեն, այսպիսով ցույց տալով, որ խոսքը վերաբերում է ոչ թե պարզապես արդարության, այլ շատ կոնկրետ, միակ ճշմարիտ արդարության մասին, այն արդարության, որը գալիս է Աստծուց և որը նրա արդարությունն է։ Այս դեպքում ակնհայտ է, որ այս կյանքում մեր բարեպաշտության ձգտումը չի կարող լիովին բավարարվել։ Այդ պատճառով մեզ մնում է մշտապես քաղցել և ծառավել մինչև այն օրը, երբ մենք ամբողջությամբ կհագնվենք Քրիստոսի արդարությամբ։ Հոգևոր քաղցի արդյունքը։ Ի վերջո, արդարության քաղցածներն ու ծառավածները կհագենան։ Խորտազու բառը հաճախ օգտագործվում էր կենդանիների նկատմամբ և նշանակում էր կերակրել մինչև կշտանալը, այսինքն երբ նրանք ուտում էին մինչև կշտանալը։ Հիսուսը հայտարարում է, որ արդարության քաղցածներն ու ծառավածները անպայման կստանան այն, ինչ ցանկանում են, և Աստված ինքը նրանց կտա այն, ինչ նրանք ցանկանում են, ինչպես նշված է ապագա ժամանակի կրավորական ձևով, նրանք կբավարարվեն, բառացիորեն հագեցած կլինեն։ Մեր խնդիրը փնտրելն է, իսկ Աստծո հագեցնելը։ Եվ կրկին, մենք հանդիպում ենք զարմանալի պարադոքսի։ Թեև սրբերը մշտապես կփնտրեն Աստծո արդարությունը, մշտապես խորանալով և երբեք չհասնելով հատակին, նրանք միևնույն է, կհագենան։ Մենք կարող ենք կշտանալ տապակած մսով կամ մեր սիրելի կարկանդակով, բայց դա չի վերացնում դրանց հանդեպ մեր սերը, և նույնիսկ հակառակը աճում է։ Հաճելի հագեցվածության զգացողությունն է, որ մեզ ստիպում է սիրել այս կամ այն ուտեստը։ Հաճելի է ուտել այն, ինչից հետո զգում ես հագեցվածություն։ Նա, ով իսկապես քաղցած և ծառավ է Աստծո արդարության, իրական բավարարվածություն է գտնում դրանում և ավելի շատ է ձգտում դրան։ Այն մասին, որ Տերը հագեցնում է իրեն փնտրողներին և սիրողներին, բազմիցս խոսվում է Սաղմոսներում։ Կարդանք Սաղմոս 107:9 և Սաղմոս 34:10։ Սաղմոս 107:9 Քանի որ նա հագեցնում է կարոտյալ անձին ու անոթի հոգին բարօրությամբ է լցնում։ Սաղմոս 34:10 Առյուծի կորյունները կարոտություն ու քաղց կկրեն, սակայն Տիրոջը փնտրողներին ոչ մի բարիք չի պակասի։ Բոլոր սաղմոսներից ամենասիրվածը սկսվում է հետևյալ խոսքերով։ Կարդանք Սաղմոս 23, 1 և 5-րդ համարը։ Տերն իմ հովիվն է, ես ոչնչի կարիք չեմ ունենա։ Սեղան ես պատրաստում իմ առջև իմ թշնամիների ներկայությամբ, գլուխս յուղով ես օծում, իմ բաժակը հորդում է։ Մեծ օրհնությունները Քրիստոսի հազարամյա թագավորության մասին կանխատեսելով Երեմիան հայտարարեց Իսրայելին։ Կարդանք Երեմիա 31-րդ գլուխ 14 համարը։ Եվ քահանաների հոգիները յուղով պիտի պարարտացնեմ,
եւ իմ ժողովուրդն իմ բարիքներով պիտի կշտանա, ասում է Տերը։ Հիսուսը Սյուքարի մոտ գտնվող ջրհորի մոտ Սամարացի կնոջն ասաց. Կարդանք Հովհաննեսի ավետարան 4-րդ գլուխ 14 համարը։ Այլ այն ջուրը, որ ես եմ տալու նրան, նրա մեջ ջրի աղբյուր կլինի, հավիտենական կյանքի համար բխող։ Եվ Կափառնայումի ժողովրդին, որոնցից շատերը 5000 մարդկանց թվում էին, ովքեր կերակրվեցին 5 հացով եւ 2 ձկով, նա ասաց. Կարդանք Հովհաննեսի ավետարան 6-րդ գլուխ 35 համարը։ Ես եմ կենաց հացը, ով որ ինձ գա, երբեք չպիտի քաղցի, եւ ով ինձ հավատա, երբեք չպիտի ծարավի։ Հոգևոր քաղցի նշանները։ Աստծո արդարության հանդեպ իսկական քաղցի եւ ծարավի մի քանի նշաններ կան։ Առաջին, դժգոհություն ինքն իրենից։ Իր արդարությամբ գոհ մարդը չի տեսնի Աստծո արդարության կարիքը։ Մեծ պուրիտան Թոմաս Ուոտսոնը գրել է. ով ամենակիչն է ցանկանում արդարություն, նա ամենից շատն է դրա կարիքը զգում։ Անկախ նրանից, թե ինչ հոգևոր փորձառություն ունի քրիստոնյան, կամ որքան հոգևորապես հասուն է նա միշտ կասի. Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մահվան մարմնից։ Հռոմեացի 7-րդ գլուխ 24 համար։ Երկրորդ նշանը որևէ այլ բանով բավարարվելու անկարողությունն է։ Քաղցած մարդը թեթևացում չի զգա շքեղ վարդերի փնջից, գեղեցիկ երաժշտությունից կամ հաճելի զրույցից։ Այս ամենը լավ է, բայց դա չի կարող հագեցնել քաղցը։ Այնպես էլ հոգևորապես քաղցածը չի հանգստանա, մինչև որ չստանա Աստծո արդարությունը։ Երրորդ նշանը Աստծո խոսքի ծառավն է, որը հավատացյալի հոգևոր սննդակարգի հիմնական ուտեստն է։ Քաղցած մարդուն կարիք չկա, որ նրան աղաչես ուտելու։ Երեմիան ուրախությամբ բացականչեց։ Կարդանք Երեմիա 15-րդ գլուխ 16 համարը։ Քո խոսքերը գտնվեցին, եւ ես կերա նրանց, եւ քո խոսքն ինձ համար սրտից ցնծություն եւ ուրախություն եղավ, որովհետեւ քո անվամբ եմ կոչված, ով Տեր, զորած Աստված։ Որքան շատ ենք մենք փնտրում Աստծո արդարությունը, այնքան շատ է մեզ գրավում Սուրբ Գիրքը, եւ Աստծո խոսքով սնվելը ամեն անգամ միայն կմեծացնի մեր ախորժակը։ Չորրորդ նշանը համաձայնությունն է Աստծո կամքի հետ։ Քաղցած մարդուն լեղին անգամ քաղցր է թվում։ Առակաց 27:7։ Մարդը, ով փնտրում է Աստծո արդարությունը ամեն ինչից վեր, նույնիսկ ուրախ կլինի այն բանից, ինչը մարդկային չափանիշներով ուրախություն չի պատճառում։ Թոմաս Ուոտսոնը նկատում է. ով որ քաղցած ու ծարավ է արդարության, նա հավասար հաճույքով կսնվի ինչպես ավետարանի քաղցր մեղրով, այնպես էլ նրա դառը մյուրոնով։ Նույնիսկ Տիրոջ հանդիմանություններն ու պատիժները հաճելի կլինեն նման մարդու համար, քանի որ դրանք վկայում են Աստծո հայրական սիրո մասին։ Կարդանք Եբրայեցի 12-րդ գլուխ 6-րդ համարը։ Որովհետև ում Տերը սիրում է, խրատում եւ ծեծում է ամեն մի զավակի, ում ընդունում է։ Վերջապես իրական հոգևոր ծառավի եզրափակիչ գիծը մեր կողմից ցանկացած պայմանների բացակայությունն է։ Եթե արդարության քաղցն ու ծառավը անկեղծ են, ապա պայմանները դնելը մեր կողմից մեր մտքում անգամ չի գա։ Մենք կընդունենք Աստծո արդարությունը նրա պայմաններով եւ կկատարենք նրա պատվիրանները անկախ ամեն ինչից։ Աստծո արդարության նույնիսկ մի փոքր մասն ավելի արժեքավոր կլինի մեզ համար, քան կյանքն ինքը եւ այն ամենը, ինչ աշխարհն առաջարկում է։ Հարուստ երիտասարդը ցանկանում էր միայն այնպիսի Քրիստոսի թագավորություն, որը կհամապատասխաներ իր ծրագրերին եւ ցանկություններին, եւ այդ պատճառով նա թագավորության համար անպիտան դարձավ։ Նա հարստությունն ավելի շատ էր ցանկանում, քան Աստծուն։ Աստծո օրհնությունների վրա պայմաններ դնելով նա զրկվեց օրհնություններից։ Հոգևոր ծառայվածները Քրիստոսի հանդեպ իրենց ձգտումները չեն կապի բարձր աշխատավարձի, երկրային հաճույքների, հայտնիության կամ որևէ այլ բանի պահանջի հետ։ Նրանց պետք է միայն Քրիստոսը եւ այն, ինչ Աստված իր իմաստությամբ ու սիրով պարգևում է Քրիստոսի միջոցով,
ինչ էլ որ դա լինի։ Հոգևորապես ծառավ մարդը բացականչում է. Իմ անձը մաշվում է մշտապես քո դատաստանները ցանկանալուց։ Սաղմոս 119:20 եւ խոստովանում է. անձովս քեզ եմ փափագում գիշերը, հիրավի իմ ներսում եղող հոգով քեզ եմ փնտրելու վաղ առավոտյան։ Եսայա 26-րդ գլուխ 9-րդ համար։